Արգելի պատգամավորներ, քննարկում ենք կառավարության կողմից ներկայացված Հայաստանի Հանրապետության հարկային օրենսգրքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին օրենքի նախագիծը երկրորդ ընթերցմամբ եւ ամբողջությամբ ընդունելու մասին հարցը։ Հիմնական զեկուցող Պետեկամուտների կոմիտեի նախագահ Ռուստամ Բադաշյան, համեցեք։ Շնորհակալություն, արգելի նախագահ, արգելի գործընկերներ, հարկային օրենսգրքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին օրենքի նախագծով, ինչպես գիտեք, ներդնում ենք էլեկտրոնային ծառայությունների ավելացված արժեքի հարկով հարկման նոր համակարգը, որը վերաբերում է ոչ ռեզիդենտ կազմակերպությունների կողմից Հայաստանի Հանրապետության ֆիզիկական անձանց մատուցվող էլեկտրոնային ծառայությունների հետ։ Էլեկտրոնային ծառայության հասկացությունն է ներդրվել հարկային օրենսգրքում, որը ենթադրում է, որ ծառայությունը պետք է մատուցվի տեղեկատվական տեխնոլոգիաների և համացանցի օգտագործման միջոցով։ Հիշեցնեմ, բազմիցս քննարկվել է օրենքի նախագիծը տարբեր հարթակներում, տնտեսական հարցերի հանձնաժողովը դրական եզրակացություն է դրամադրել և ուղղակի ևս մեկ անգամ կուզեի շեշտադրել, որ ֆիզիկական անձանց կյանքում որևէ բան չի փոխվում, որևէ հավելյալ հարկային բեռ ֆիզիկական անձինք չեն կրում, այլ էլեկտրոնային հարթակի միջոցով ոչ ռեզիդենտ խոշոր կորպորացիաները, ինչպիսիք են Google-ը, Facebook-ը և այլ խոշոր կորպորացիաները, հնարավորություն են ստանում գրանցվել հարկային մարմնի կայքում և եռամսյակի կտրվածքով հաշվարկել և վճարել ավելացված արժեքի հարկը բոլոր այն ծառայությունների մասով, որոնք մատուցում են ֆիզիկական անձանց, այդպիսի ծառայությունների ցանկը սպառիչ կառավարության որոշմամբ է սահմանվելու, բայց բոլորիս հայտնի ծառայություններն են, դրանք կլինեն գովազդային ծառայություններ օնլայն հարթակում, էլեկտրոնային գրքերի, երգերի, ֆիլմերի շտեմարաններին հասանելիության ապահովման կամ տարբեր էլեկտրոնային ծրագրերի օգտագործման հետ կապված տարբեր ծրագրեր։ Շնորհակալություն, սիրով հարցերի դեպքում կպատասխանեմ։ Շնորհակալություն, հարցեր չեն կարող լինել, պարոն Բադաշյան, քանի որ պատգամավորները գրավոր առաջարկներ չեն ներկայացրել, կարող եք զբաղեցնել ձեր տեղը։